Բարև սիրելիներ, get ready with me։ Պետք է գնանք գնումներ, մեկնաբանություններում գրել էիք նկարեմ, ես ձեր խնդրանքով նկարում եմ, խնդրում եմ շատ խիստ չդատեք, իմ առաջին անգամն է։ Սկզբում մազերս կանենք։ Ունեմ չունեմ, էս մի շպիլկան ունեմ, դրա համար ամբողջ կոսը կամրացնեմ էս մի շպիլկայով։ Իմ կոսը ընդհանրապես չի քանդվի։ Այսպես։ Հիմա կանեմ տոնային կրեմը։ Ինքը շատ թույլ ծածկողականություն ունի այս տոնային կրեմը, բայց լավն է։ Քանի որ տեսանյութ եմ նկարանում, դրա համար ամբողջությամբ եմ տոնայինը քսում դեմքիս, ընդհանրապես առօրյայում շատ քիչ եմ օգտագործում կամ չեմ օգտագործում։ Հիմա սպունգով կհարթեցնեմ։ Սա հոնքերի եւ մազերի գել է, հիմնականում ես մազերիս համար եմ օգտագործում, բայց դե որոշեցի այս անգամ հոնքերս էլ դրանով սանրեմ։ Հիմա կանցնենք կոնտուրինգ, քսեմ հայլայթերը։ Սա այստեղից եմ գնել, ես այս հայլայթերը այդքան էլ չեմ օգտագործում, ուրիշ հայլայթեր եմ օգտագործում։ Մամայիս կոսմետիկայից վերցրած, ավելի սպիտակ փայլ ունի։ Ու նույն պրոդուկտը կօգտագործեմ աչքերիս համար։ Սկզբում հայլայթերը մեջտեղը, իսկ վերևից արդեն կոնտուրը։ Հայլայթերը մի քիչ քիչ էր ստացվել, դրա համար մատով կավելացնեմ։ Դիմափոշին, մայկայիս գույնն է դիմափոշի, այդպես թափ եմ տալիս, ինչ իմ ուզած քանակը դուրս է գալիս, բում սպոնջով գցեցի, հետո վրձինով թափ տվեցի։ Թարչքաներկը Maybelline-ի թարչքաներկն է, ամենասիրած թարչքաներկն է, հիմա կքսեմ ու կմիանամ ձեզ։ Ահա թարչաներկը ես քսեցի, վերջացրեցի։ Հիմա կանցնենք շրթունքներից, կօգտագործեմ Essence-ի 03 համարը։ Սկզբում կուրվա գծեմ, հետո մեջտեղի հատվածը կարմիր ծինդ կօգտագործեմ։ Ես շատ եմ սիրում, երբ որ երկու գույնը առանձին-առանձին երևում է, բայց միաժամանակ ձուլված են։ Ինձ մոտ ծինդը շատ եղավ, դրա համար մատիտը կմուքացնեմ։ Ես միշտ այս կոմբոն եմ օգտագործում, ինձ շատ է դուր գալիս։ Այս փայլը ես Հայաստանից եմ գնել, իրան շատ եմ սիրում ու իրան օգտագործում եմ աչքիս այս հատվածում։ Ականջի չոփիկով սա յուղ է, արդեն ես կդնեմ այս շղթան իր օղերի հետ, սա քույրս էր ինձ նվիրել։ Կհանեմ իմ հիմնական օղերը։ Տեսեք, թե ով արթնացավ, ես արդեն պատրաստ եմ, հիմա իրան էլ կհագցնեմ։ Մեր տեսքը ցույց օգտագործեմ այսօր ծանելիքը շատ քիչ։ Սա էլ իմ վերջնական տեսքն է։ Գրեք, ստացվեց ինձ մոտ այս տեսանյութը, թե ոչ։ Շարունակեմ նմանատիպ տեսանյութեր նկարահանել։ Էս էլ իմ Արմենը։ Դե ինչ, սիրելիներս, այսօր այսքանը, բաժանորդագրվեք իմ ալիքին, գրեք մեկնաբանություններ, դրեք ձեր լայքերը, սիրում եմ բոլորիդ, ցտեսություն։